Սիրելի հայրենակիցներ, ուրեմն հունիսի 7-ին կայացած ընտրությունների արդյունքում ընտրությունների ձայների հաշվարկի գիշերը ակնհայտ էր, որ Բարգավաճ Հայաստանը ունի շուրջ 5% թվեր, բայց իշխանությունները դիմեցին աճպարարության, ձայների հաշվարկի on-line հեռարձակումը կասեցրեցին, իսկ առավոտյան հայտարարեցին, որ իբրև թե Բարգավաճ Հայաստանի ձայները 3,999,000 էին։ Պակասող 59 ձայների հաշվարկի, վերահաշվարկի եւ վերականգնման ակնկալիքով ներկայացվեցին վերահաշվարկի դիմումներ եւ որի արդյունքում այդ պահանջվող ձայները մի բան էլ ավելի վերականգնվեցին եւ ակնհայտ դարձավ, որ այդ խնդիրը լուծված է եւ իրենց անփութության, իրենց վատ կազմակերպված աշխատանքի պատճառով այդ իրականում գոյություն ունեցած բայց չամրագրված ձայները ապահովում են Բարգավաճ Հայաստանի մուտքը պարլամենտ եւ այնտեղ պատկերը փոխվում է Բարգավաճ Հայաստանի մուտքով։ Ուրեմն նախորդին Փաշինյան Նիկոլը իր ասուլիսում ագրեսիայի եւ անհանդուրժողականության սպառնալիքների հերթական չափաբաժինը արձակելով անուղղակիորեն նաեւ հրահանգ տվեց կենտրոնական ընտրական հանձնաժողովին, որպեսզի վերանայվեն այդ արդյունքները, որի արդյունքում կենտրոնական ընտրական հանձնաժողովը տաքսնային տարբերակով գնաց երկու տեղամասում քվեարկության արդյունքները չեղյալ համարելու տարբերակով, բայց ինչպես օրենքն է պահանջում, նույն որոշումով չամրագրեց նոր ընտրության օր այդ երկու ընտրատեղամասերի համար։ Դա օրենսգծության պահանջ է եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովը պարտավոր է ամենահրատապ տարբերակով միանգամից կայացնել որոշում, որ այդ երկու ընտրատեղամասերում անպայման տեղի ունենա նոր քվեարկություն։ Եթե հանկարծ կենտրոնական ընտրական հանձնաժողովի մտքով անցնի գնալ հակաօրինական գործունեության, իր պատվերը կատարելու այդ կոմսոմոլական պատրաստակամության մեջ բոլոր օրինական կարմիր գծերը հատի, պիտի իրավ իմանա, որ ինքը դառնալու է Նիկոլ Փաշինյանի իշխանության արատավոր եւ խայտառակ հետևանքների հավասար պատասխանատուն եւ անպայման ենթարկվելու է համաժողովրդական պատասխանատվության։ Տիկնակ եւ պարոնակ քպականներ, դուք քվեի գողեր եք, դուք ժողովրդի քվեն գողացողներ եք, դուք քաղաքացու քվեն վերանայողներ եք, դուք վախեցած եք, դուք իրականությունից արդեն կտրվում եք, հանկարծ չմտածեք, թե 49%-ը ձեզ բերելու է ձեզուզած բաղձալի իշխանությունը եւ լկտիության հնարավոր հետագա ինդուլգենցիաները։ Ակնհայտ է, որ դուք չունեք մեղմ ասած նախկին ռեյտինգը, ընդդիմությունը շատ բարձր ցուցանիշներով ձայն է հավաքել, ֆիքսված է շուրջ 550,000 ձեզ մերժող քաղաքացի եւ հետագայում արդեն իշխանափոխությունից հետո շատ ավելի հստակ ձևով ջրի երես դուրս կգան, թե դուք ինչ վարչական ռեսուրսի, վախի, ուղղորդման մեթոդներ եք կիրառել, որպեսզի կարողանաք ձեր թվանկարչությունը ապահովել։ Հիմա Վահագն Հովակիմյան, չստացված Վան Գոգ, Ֆեյք Բոդիլյանի բավականան նկարչության պատվերներ ընդունես, ոնց կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ ես որպես անտաղանդ, առավել եւս անտաղանդ ես որպես նկարիչ։ Ոչ մի կեղծիք, ոչ մի պատվեր, ոչ մի ուղղորդում, ոչ մի իշխանական հրահանգ երբեք չի մնում անհետևանք։ Վաղ թե ուշ պատասխանատվությունը թակելու է յուրաքանչյուր անձի դուռը։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, այս իշխանություններին, այս ընտրակեղծիքներին ասում ենք ոչ, ասում ենք ոչ, ասում ենք ոչ, ասում ենք ոչ։
Սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, շնորհակալություն ենք հայտնում այս շոկ եղանակին մեր հորդորին արձագանքելու համար։ Ինչպես նշեց իմ գործընկերը Մանուկ Սուքիասյանը, խնդիրը շատ պարզ է։ Ամբողջ քարոզարշավի ընթացքում Նիկոլ Փաշինյանը հենց ինքը մտցրեց այս անտագոնիզմի, անհանդուրժողականության, փողոցային բառամթերքի մշակույթը եւ անդադ իրադարձությունները տարավ էսկալացիայի մակարդակով, դեպի էսկալացիա։ Ընտրությունների գիշերը արդեն բոլորիս համար ակնհայտ էր, որ գործ ունենք իշխանության ուզուրպացիայի փորձի հետ, որովհետև եթե երկրի փաստացի ղեկավարը ժամը 2-ին եւ դեռ մեծ տեղամասերից որևէ մեկում քվեարկության արդյունքները ամփոփված չեն, հայտարարում է, որ ինքը հաղթել է, ինքը կարող է միայնակ կառավարություն ձևավորել, սա այլ բացատրություն չունի, քան պատվեր իշխանության բոլոր մարմիններին ճիշտ թվեր նկարելու վերաբերյալ համապատասխան գործողություններ ձեռնարկելու ուղղությամբ։ Սովորաբար իրական մրցակցային պայքարում հաղթող ղեկավարները հետընտրական իրենց ասուլիսներում հաշտության կոչ են անում, փորձում են հաշտեցնել հասարակության տարբեր շերտերին, անդադ շեշտում են, որ իրենք ոչ միայն իրենց ընտրողների, այլ նաև ամբողջ ժողովրդի ղեկավարն են։ Նիկոլ Փաշինյանը գնաց միանգամայն հակառակ տրամաբանությամբ։ Հենց առաջին հետընտրական ասուլիսում նա թիրախավորեց ընդդիմադիր առանցքային 3 առաջնորդներին սպառնալով նրանց նստեցնել։ Դա նշանակում է շատ պարզ մի բան։ Ինքը շատ լավ գիտակցում է, որ ինքը եւ իր թիմը այս ընտրություններում հաղթանակ չեն տարել։ Այո։ Հետևաբար մենք պետք է օգնենք, որպեսզի այս իբրև թե հաղթած, բայց պարտված ու լուզեր իշխանությունը օր առաջ հեռանա։ Հիմա, սիրելի հայրենակիցներ, երեք ինձ համար, որպես փորձառու քաղաքական գործիչ, պարզ էր, որ մենք ականատեսն ենք լինելու հերթական դաղալությանը։ Երբ որ առավոտյան Նիկոլ Փաշինյանը բրիֆինգում էլի ցինիկ արտահայտություններ արեց Գագիկ Ծառուկյանի հասցեին, հետո հանդգնություն ունեցավ խոսել ընդդիմադիր գարշահոտության մասին, որը պիտի հայտնվի ազգային ժողովում, արդեն ինձ համար պարզ էր ինչ է լինելու։ Ուրեմն երկրի ղեկավարը այնքան անտարբերություն ունենա, որ 550,000 մարդու, իսկ այդպիսին է ըստ պաշտոնական տվյալների ընդդիմության առանցքային ուժերի ձայները, այս կերպ վիրավորի, դա չտեսնված եւ չլսված բան է ամբողջ ժողովրդավար աշխարհի համար։ Եվ այ երեք երեկոյան մի աշխարհարությամբ կհեն չեղարկում է կամ անվավել է ճանաչում հենց այն երկու տեղամասերի արդյունքները, որտեղ ԲՀԿ-ն պատկառելի ձայները ստացել։ Եթե կհեն գնար բոլոր ընտրակերտիկները վերացնելու ճանապարհով, մենք միայն կողջունենք։ Եթե կհեն ընտրությունների արդյունքները անվավել ճանաչելուց հետո կրկնակի քվեարկություն նշանակել, դարձյալ մենք կողջունենք։ Բայց միտումը շատ պարզ է ԲՀԿ-ին դուրս թողնել խորհրդարանից, որովհետև միայն այդ կերպ է, որ Փաշինյանը հնարավորություն է ստանում 3/5 ունենալ խորհրդարանում եւ ընդունել սահմանադրական օրենքներ։ Զորջան, սիրելի հայրենակիցներ, հիմա վերուսադրության ենք ուզում ներկայացնել մի հատ ձայնագրություն, էլի։
կարող եմ երաշխավորել ում քաղաքականությունը այս հարաբերում հաղթելու է անկախ արտիստներից, հաղթելու է Հայաստանի Հանրապետության հպարտ եւ արժանապատիվ քաղաքականություն։ Այս քաղաքականությունը կկտրի սեփական ձեռքերը, բայց մի քվեաթերթիկի ընդհակերտի ցույց տա, մի քվեաթերթիկ։ Ուրեմն նայեք, Նիկոլ Փաշինյանը ասում է կկտրի իր ձեռքը, բայց մի ընտրակեղծիկ թույլ չի տա։ Ուրեմն այդ ամենը, այն ինչ որ կատարվեց իր ուղղորդմամբ, դա պետական ընտրակեղծիքի պատվեր էր, այսպիսով Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ եկել է իր ձեռքը կտրելու ժամանակը։